Միջազգային հումանիտար հիմնադրամի ղեկավար Անդրանիկ Նիկողոսյանի ղեկավարությամբ Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Երասխ գյուղում տեղի ունենում հարավային ռազմական օկրուգի ավիացիոն ռազմաբազայի Մի-24 ուղղաթիռի անձնակազմի սպաների ավակ լեյտենանտ Ֆեդինի և մայոր Իշուչկի հիշատակի նվիրված հուշարձանի հանդիսավոր բացման արարողությունը։ Հիշատակի բլուր այս ռազմապատմական հուշարձանի կառուցման նպատակն է հավերժացնել 2020 թվականի նոյեմբերի 9-ին խոցված Ռուսաստանի Դաշնության ռազմաօդային ուժերի Մի-24 ուղղաթիռի անձնակազմի հիշատակի Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Երասխ գյուղի մոտակայքում գտնվող 102-րդ ռուսական ռազմակայանի Շարասյան ուղեկցությամբ։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Պապիկյանի հանձնարարությամբ Միր ՄՀՀ-ն հողատարածք է հատկացվել հուշարձանի տեղադրման և հետագայում ռազմապատմական հուշահամալիրի կառուցման համար։ 2020 թվականի դեկտեմբերի 9-ին հայրենիքի հերոսների օրը Հայաստանում ռուսական Մի-24 ուղղաթիռի անձնակազմի զոհվելու վայրում տեղադրվել է ժամանակավոր հուշատախտակ։ 2020 թվականի դեկտեմբերի 12-ին Ռուսաստանի Դաշնության Սահմանադրության օրը 100-ից ավելի հյուրերի Հայաստանի և Ռուսաստանի ռազմաքաղաքական և հասարակական գործիչների ներկայությամբ տեղի ունեցել ժամանակավոր հուշատախտակի բացման արարողությունը։ 2020 թվականի դեկտեմբերի 20-ին Հայաստանի և Ռուսաստանի անվտանգության ծառայության աշխատակիցների օրը Միր ՄՀ-ին ներկայացուցիչները զոհված ռուս օդաչուների հիշատակի բլրի ներքո ապագա պատիճ են ամփոփել ապագա սերունդներին ուղված ուղերձով և նախատեսում են սահմանային սյուն կանգնեցնել այս վայրում։
2021 թվականի հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան օրը միր ներկայացուցիչները Մոսկվայի եւ համայն Ռուսիո Պատրիարքի Վեհապարի եւ համենայն հայոց կաթողիկոսի Ռուսաստանի եւ Հայաստանի պաշտպանության նախարարության աջակցությամբ կանգնեցվել է ուղափառ խաչ եւ դրվել Սուրբ Եղիա Մարգարեի ավակ ապագա եկեղեցի մատուրի կառուցման առաջին աղյուսը։ Հայաստանը դարեր շարունակ եղել է քրիստոնեության նախահայրենիքը մերձավոր արևելքում եւ սա պատմականորեն կանխորոշել է Ռուսաստանի եւ Հայաստանի միջև սերտ ռազմավարական գործընկերությունը։ Նման ծավալի միջոցառումը կդառնա կարևոր իրադարձություն երկու երկրների կյանքում եւ նոր լիցք կհաղորդի վաղուց հաստատված դարավոր ավանդույթներին, դրանով իսկ հաստատելով նոր փոխշահավետ հարաբերություններ, որոնք արդիական են ժամանակակից իրողություններում։ Цель строительства данного военного исторического мемориального комплекса – холм памяти. Увековечить память экипажа вертолета Ми-24 при сопровождении автоколонны 102-й российской военной базы возле села Ерахт Араратской области Республики Армении. Խոսքը տրամադրվում է տարածքային կառավարման փոխնախագահ Հովանես Հարությունյանին. Հարգելի ներկաներ, մեկ տարի առաջ Ադրբեջանի Հանրապետության տարածքից զենիթահրթիռային համալիրից արձակված կրակից Հայաստանի Հանրապետության օդային տարածքում խոցվեց ռուսական Մի-24 ուղղաթիռը։ Այս ողբերգական միջադեպը, որը ադրբեջանական կողմը կոչում է պատահականություն, տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտուց դուրս մի վայրում, որտեղ այս ընթացքում չեն արձանագրվել ռազմական բախումներ։ Եվ ահա այսօր ներկա ենք մի հուշակոթողի բացման, որը հավերժացնում է օդաչուներ մայոր Յուրի Վիկտորովիչ Իշուկի և ավագ լեյտենանտ Ռոման Վասիլևիչ Ֆեդինի հիշատակը, երկու նվիրյալ զինվորականներ, որոնք զոհվեցին Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման դաշնակցային պարտականությունները կատարելիս։ Եվս մեկ անգամ հայտնում եմ իմ անվերապահ զորակցությունը զոհվածների ընտանիքներին և հարազատներին, և վստահություն հայտնում առ այն, որ այս ցավալի դեպքը չի անդրադառնա զինված ուժերի անձնակազմի մարտական ոգու վրա։ Շնորհակալություն։ Միր միջազգային հումանիտար հիմնադրամի ղեկավար Անդրանիկ Նիկողոսյանին։ Նախ առաջինը որը պատմականորը Եվ որվա կատարդության նախաձեռնություն ամբողջությամբ եղել է մեր հայկական կողմի և այսօրը սա հարգանքի նշան է ռուս զինվորներին և սպաներին։ Ինքը հուշահամալիրը շարունակական բնույթ է կրելու և ամբողջական ծրագիրը իրականացվելու Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության ներքո։ Առաջացնելով ուզում եմ շնորհի շնորհակալությունը հայտնել և տարածքային կառավարման նախարարությանը, ղեկավարությանը և Արարատի մարզի մարզպետին և նոցարգող պարոն գեներալին։ Այնպես որ ևս մեկ անգամ շնորհակալություն բոլորից մասնակցելու համար։ Խոսքը փոխանցում եմ կանանց Եվրասիական միության նախագահ Նաիրա Չարչյանին։ Российских миротворцев за то, что они предоставили нам таких сыновей, которые предотвратили кровопролитие на Горном Карабахе. И благодарить нашему союзнику, стратегическому союзнику Российской Федерации, лично президенту Владимира Владимировича Путина, что предотвратил этот кровопролитие. Все, благодарю. Հարգելի հյուրեր, այժմ կարող եք նաև մոտենալ և ծաղկեպսակները տեղադրել, այնուհետև կարող ենք նաև շրջել և ծանոթանալ ամբողջ տարածքին։ Thank you.
Նիկողոսյան, այսօրվա խորհրդի մասին նաև այս հուշարձանների բացման մասին ինչ կարող եք ասել, ինչքան ժամանակ պահանջվեց և դեռ ինչ աշխատանք անելու։ Օրը ինքը արդեն պատմականորեն լավ խորհրդավոր օրը, բոլորիս հայտնի է դեպքի օրի նշանակությունը և կարևորությունը։ Փաստաթղթերի ձևակերպումը և աշխատանքները, որոնք որ առաջի փուլով մենք ավարտեցինք, մեկ ամյակի կապակցությամբ այսօր բացման արարողությունն է։ Ինքը շարունակվելով բաժանված 4 փուլերից։ Հաջորդը լինելու է ժամատում և լինելու է թանգարան, ամբողջ պատմական թանգարանն է այստեղ համալրվելու և նաև լինելու է երիտասարդական ռազմահայրենասեռական մեծ բազան և նաև այգին է բարեկամության կալինելու, մրկատու այգին է լինելու։ Այդտեղ լինելու են և Հայաստանի և Ռուսաստանի տարբեր ռեգիոնների մրկատու այգիներ են լինելու, որը որ մեկնարկը նախատեսված է եկող շաբաթվանից արդեն կտանք։ Այս բացման արարողությունը սկիզբներ մնացած աշխատանքների շարունակելը և ծրագիրն ինքը ամբողջությամբ շարունակվել է մինչև 2024 թվականը։ Հարազատները 3 են եկել, քանի որ դեպքը տեղի է ունեցել ամսի 9-ի կապակցությամբ, և հարազատները և զինվորականները իրենք ամսի 9-ին են եկել, քանորդի աշխատանքներ ընթանում էր և ամսի 11-ին էր նշանակված, հարազատները ամսի 9-ին են եկել։ Բան եք ուղղացան հասկանալ, որ իրենց հիշատակը ավելացնելու համար շատ կարևոր գործ են ուշարձան և ուշահամալի, իսկ գործի ածկի վերաբերյալ դեպ ես չեմ հասցրել վերջին կարողությունների տեսնել այս ես նման, ճիշտ ասած, ես տեղեկացված չեմ և նման հարցերի պատասխաններ իմը չեմ։ Իմ հիմնական գործունեության նպատակը հուշահամալիրի ամբողջական կառուցումը հավերժացնելն է։ Այդ առումով այդ բնագավառի ձեր տված հարցերի պատասխաններ իրավապահներից։ Մենք ընդհանրապես ես մեր գործունեությունը չենք քաղաքականացնում։ Вы приехали из России, почему вы сегодня здесь находитесь? Мы приехали, я гражданин России, я армянин, и когда узнали, что произошло крушение военного вертолета, погибли 2 летчика, мы узнали об этом, конечно, из средств массовой информации. Потом мы узнали о том, что Андраник Никокосян, являющийся президентом Международного фонда «Мир», организовал и планирует открыть мемориальный комплекс. Мы связались и хотели посодействовать, быть чем-то полезным для такого мероприятия. То есть община связалась? Вы как представитель общины или представитель организации? Я как представитель организации, руководителем являюсь организацией КДР Групп, связался с Андроником Никокосяном и сказал, что хотел бы посодействовать в данном вопросе. Вот, была бы большой честью и радостью помочь. Так как эти 2 летчика, которые погибли, по нашему мнению, эти 2 людей, да, которые погибли, они остановили ту кровопролитную войну, которая была. Поэтому благодаря этим людям, я считаю, что произошла остановка, и поэтому мы хотели быть чем-то полезным. Вот как-то так. Трагедия, которая произошла год назад, останется в нашей памяти навсегда. В результате азербайджанской агрессии был сбит российский вертолет Ми-24 в небе над Арменией. Данный акт унес жизни 2 членов экипажа. Я прибыл сюда для того, чтобы почтить память о наших героях. Также меня связывает с этим трагическим событием тот факт, что один из пилотов был уроженцем Камчатского края, жителем города Елизово, Роман Федина.
И я решил от имени Камчатского края, от жителей нашего края, дать дань памяти, возложить венок и почтить нашего земляка, память о нашем земляке. Աշխարհը լուրեր էր եւ մեր կողքին նորից ռուս ժողովուրդներ։ Ես կարծում եմ, որ այս հուշահամալիրը ապագայի համար էլ դառնում է ոչ միայն հայ ժողովրդի, այլ նաեւ ռուս ժողովրդի զավակների համար մի պատմական հուշահամալիր, որտեղ պետք է միշտ ծածանվեն եւ Հայաստանի Հանրապետության դրոշը եւ Ռուսաստանի Դաշնության եւ ապացուցեն, որ մեր դարավոր կապերը եղել են, կան եւ պետք է շարունակվեն։